Սերի բարեկամներ, մեր մեծ փոքրիկների մոլորակում, բնականաբար մեր բոլոր բնակիչները, մեր փոքրիկները շատ տաղանդավոր են, նրանք էլ ունեն իրենց երազանքները, և մենք էլ փորձում ենք օգնել, որպեսզի այդ երազանքները դառնան իրականություն. Թե ինչի մասին եմ ես հիմա խոսում, քիչ անց կհասկանաք, երբ ես կներկայացնեմ մեր հյուրերին, և այսպես դիմավորեք շատ բարձր ծափահարություններով Գառնիկ Բսրյան և Սոնա Ռուբինյան. Բարև ձեզ. Բարև երեկո, նստեք. Սոնա ջան, դու ոնց որ մեր մոլորակի երեխաներից շատերի հենց երազե աղջիկը լինել ես։ Հա, որովհետև մենք քեզ արդեն հյուրընկալել ենք մեր մոլորակում, կարծում եմ արդեն քեզ հանգիստ ես դու։ Շատ հանգիստ եմ ձեր մոլորակում։ Օդը շատ լավն է ձեր մոլորակի։ Իսկ մեր բնակիչները։ Իսկ բնակիչները հրաշք են ուղղակի։ Դե մենք էլ գիտենք։ Համաձայն եք։ Սոնայի հետ քո կատարումը եկավ երբ լսեցի նախկին կատարումը, թե մինչև էդ էլ մտածում էր, կուզենամ Սոնայի հետ երգեմ, որտեղ գիտեմ, դու նույնպես շատ լավ երգչուհի հետ կատարեցիր անցյալ անգամ, Քրիստինե հետ Պեպելյան, չեմ սխալվում, չէ՞։ Ուխ, իսկ հիմա… Ես լսել էի երգը, Լուսին երգը, շատ հավանեցի իր կատարմամբ, և այդպես իր համաձայնությունն էլ ստացա, և կատարեցինք Լուսին երգը։ Այդ երգը մենք վերջերս բացահայտեցինք, ի ուրախություն մեզ, ես ու Գարիկը Պապոյան, Գարիկը շատ գեղեցիկ մշակում արեց երգի, Էդգար Էլբակյանի Լուսին երգի մասին է խոսքս, Գարիկը մշակում արեց երգի, մենք ներկայացանք այդ երգով, և ի ուրախություն մեզ սիրվեց երգը։ Հեշտ է Սոնա հետ աշխատել։ Այո։ Չէր խանգարում ես։ Բոլոր նոտաները գիտի։ Այո։ Յոթն էլ։ Յոթն էլ։ Հիմա կստուգենք, հելա ասա Սոնա ջան։ Դո, ռե, մի, ֆա, սո, լյա, սի, դո։ Ահա, այ դա էր ամենակարևորը, որտեղ մենք ունենք մի հյուր, որ այդ վերջի դոն չգիտեր Սոնա։ Բայց մենք սև ստեղներին չանրադարձանք։ Հա, բնականաբար, ինչի, որովհետև մենք այսօր տենց էինք որոշել, այսօր ամենքը միայն սպիտակա։ Այդ, ուրախ ու ժպտալով։ Ինչ հաջողություններ կային այս ընթացքում, որ մենք չենք հանդիպել։ Մեր կատարումից առաջ ես մեր երաժշտական դպրոցում մի համերգ տեղի ունեցավ, որում ես 3 նյութ էի ներկայացնում, թվյարկեմ։ Իհարկե։ Ներկայացնում էի Պոլկան, Պախուլսկին և Վալս Գրիկ, Գրիկի Վալսը։ Բրավո։ Ով ունի քո հնարավորությունները։ Եվ նվագում է, և միաժամանակ երգում է, և հրաշալի տեմբր ունի։ Եվ գրավեցի առաջին տեղ, և 10 բալ։ Դե, գիտես, մոտենում արդեն քիչ-քիչ, որ ամառային արձակուրդները, ասա խնդրում եմ, ինչպես ավարտական փուլը դպրոցում։ Շատ լավ։ Լավ գնահատականներով են գալիս, այդ շատ լավ է։ Երկրի իսկապես շատ գեղեցիկ է։ Այսօր կատարելու եք նույն ոճի մեջ, թե մի փոքր տարբերությամբ, ոնց է դա լինելու։ Ոչ, նույն ոճի մեջ, բայց ակորդներն են, որ աչնել, ձախնել նույն ակորդներն են լինելու։ Ինձ համար այնքան բարձր ասեցի, որ էլի աչու ձախ ակորդներ։ Բայց նոր գործիքավորմամբ ենք երգելու, իհարկե կտեսնեք։ Այ հենց հիմա էլ այդ շատ գեղեցիկ երգը ու շատ գեղեցիկ կատարմամբ մենք կլսենք բեմը ձերնա, ես էլ գնամ խելոք, ընդեղ կանգնեմ ու բոլոր հետ միասին ում կնդրեմ ձեզ։ Բարի, խնդրեմ։ Seen a night.
գիշերը հանկարծ ինչ որ բան շշնջաց, ինչ որ բան շշնջաց, լուսինը նայեց, այն շանը քնած, որ պարկել էր անշարժ սև հողում մոխրացած, սև հողում մոխրացած. Ախ լուսի, լուսի, ուզում եմ քեզ գրկել, Սոնա Ռուբինյան.